Հաճիշտ ես անում, որ չես հավատում։ Ես միտք չունեմ շողերի կապրիզներով առաջնորդվել։ Ուղղակի ինձ պետքա, որ շողերը ինձ անվերապահորեն վստահի ու հավատա։ Որ վերջապես կարողանամ տալ իրան այդ ամենը, ինչը որ ես ուզում եմ։ Որ ինքը ստիպված չլինի ապրել այն կյանքով, որը որ ես եմ ապրել։ Ու ստիպված չլինի իր ճանապարհը հարթի կեղտոտ ձեռքերով, ոնց որ ես եմ արել։ Բայց այդ պլանների մեջ Արամը չի մտնում։ Ու ես ուշ թե շուտ այնպես կանեմ, որ ինքը չի ուզի այդ Արամին տեսնի։ Այդ դու արդեն քեզ որոշել ես, հա՞։ Հա, ինչ արած, որովհետև այնպես ա ստացվում, որ մենակ ես գիտեմ ճիշտն ու սխալը, շողերը երբեք չի իմացել, որն ա լավ իրա համար։ Ինձ ես խոսում, ոնց որ գոհ ես քո ապրած կյանքից, մի հատ էլ ուզում ես քո օրինակով շողերի կյանքը դասավորես։ Չէ, սխալվում ես։ Հենց այն ա խնդիրը, որ ես լավ գիտեմ բոլոր սխալները, հատ-հատ գիտեմ ու թույլ չեմ տա, որ ինքը նույն ձև վարվի։ Ու ինքը ուզի թե չուզի, ինքը կապրի շատ ավելի լավ, քան ես եմ ապրել, կապրի իմ ուզածով։ Իսկ այդ ճանապարհին Արամ պետք չի մեզ։ Դու լրիվ սուտ ես, մամ, դու կեղծ ես, քո ոչ արցունքներն են իսկական, ոչ ուրախությունը։ Տարօրինակ ա, ինչի ալիքան եկել քեզ տեսնելու։ Դե մարդ ա։ Մարդ չի։ Այսինքն։ Ես իրա հետ չեմ շփվում, ու չեմ հասկանում ինչի ա եկել։ Դե ասեց, որ նեղացել ա քեզ ու ուզում ա ինչ-որ լավ բանալած լինի քո համար։ Լավ ասել, սիրուն ա հնչում։ Ելեն։ Մանկուց տենց հեքիաթներ չեմ սիրել։ Ելեն։ Հայք, դու հիշի էլ ինչ ա ասել։ Հիմա Արամին ա պետք հանել, ես ամենչը շատ լուրջ ա։ Ես մի հատ տեղ եմ դուրս գալիս։ Ուր ես գնում։ Կասեմ, կզանգեմ։ Ես քեզ լսեցի, ամեն ասացիդ կարամ հակառակը ասեմ հազար անգամ, որովհետև դու սխալ ես, դու միշտ ես սխալ եղել, ուղղակի այնքան ես խորացել այդ սխալի մեջ, որ արդեն ճիշտ ու սխալի տեղն էլ ես խառնել։ Ես հիմա քեզ բան չեմ ասի, կասեմ այն ժամանակ, երբ որ քո ամեն քայլը կվնասի շողերի շահերին։ Մի մոռացի, որ շողերի աղջիկն ա, ու դու ամեն ինչ արել ես, որ ես իմ աղջկանից հեռու լինեմ։ Ես ոչ մեկ չունեմ, ու ես քեզ չեմ թողի կյանքում շողերին դարձնես սաթենիկ։ Էլ բան չասես, որտև ամեն ասացիս հետ ուղեղը ցավում ա։ Մի խոսքով ոչ մի բան չհիշեցիր։ Ես որ շատ էլ ուզեմ չեմ հիշի, ես չեմ կարող հիշել, թե վերջին մի քանի օրը ուր եմ եղել, ինչ եմ արել, որտեղ եմ իմ հագուստը դրել, չեմ կարող հիշել այդ ամեն ինչը։ Ժամանակ կա, բայց շատ չի, անալիզ կվերցնենք քեզանից, դրանից հետո կխոսենք։ Ես սպորտսմեն եմ,
Զբաղվում եմ պրոֆեսիոնալ սպորտով։ Ինչի՞ չես գնում տուն, վեր կաս տուն տանը։ Դու ինձ ասա, ինչ էիր ասելու։ Աշոտ, ոչ մի բան էլ չէի ասելու, վեր կաս տուն տանը, մեքենատ էլ հետո կբերեմ։ Վանյան, որ գնամ տուն, ես ինձ ավելի վատ եմ զգալու։ Ես այդ տան մեջ գժվում եմ, հասկանում ես։ Ստեղ նստած եմ հանգիստ, իմ համար խանգարում եմ քեզ, թող նստեմ կլինի։ Լավ, բայց որ մնում ես, մեկա պետք է իմանաս։ Ելենայի աղբորն են բերել։ Որ? Արամին։ Երբ? Նոր։ Մոտը թմրանյութ են գտել ու կոնկրետ հասցեով կոնկրետ հաղորդում է եղել։ Մի տեսակ չեմ հավատում։ Դե հիմա հարցաքննում են։ Խմի բալես։ Ռոզի, հանգիստ կմնաս, չէ, ես ուզում գնամ տեսնեմ ինչ է կատարվում, ինչ է եղել։ Ռոզի։ Հա։ Արամը երբեք չի ասի, որ այդ հայկինն էր, երբեք նման բան չի անի։ Ես էլ չգիտեմ, երբ կտեսնեմ Արամին։ Ես չեմ հասկանում, ինչ է անընդհատ սենց լինում։ Հենց որ թվում է, որ ամեն ինչ լավ է, հանկարծ հայտնվում է ինչ-որ մեկը կամ ինչ-որ մի բան, որ կանգնում է մեր մեջտեղը։ Ինձ թվում է, որ մենք չպետք է միասին լինենք, հասկանում ես? Չեմ հասկանում, որովհետև նման բան չկա։ Կա, Անուշ, շատ ակնհայտ է, դու իմ պատմությունը ամենալավը գիտես։ Ու հիմա, երբ որ ամեն ինչ այդքան լավ էր, երբ որ ինձ թվում էր, որ ես նոր կյանք եմ սկսում, ես մտքերով արդեն մամայիս հետ էի, պատմում է իրան, թե ինչ երջանիկ եմ ես, որ այդ ամենակարևոր պատճառը, որ ինքը ինձ ների, հանկարծ ամեն ինչ վերջանում է։ Ես չեմ տեսնում հետո։ Ես չգիտեմ մենք ինչ ենք անելու, ինչ է լինելու Արամի հետ, ու մեկա ինչ էլ լինի Արամի համար վատ է լինելու, ու հետևաբար իմ համար էլ։ Ալո։ Ինչի շողեր է, զանգերիս չի պատասխանում։ Չգիտեմ, տուն ա եկել։ Երբ ա եկել? Շուտ, ինչի, տանը չի։ Չէ, ես իրան չեմ տեսել։ Հիմա կփորձեմ զանգեմ։ Բայց վստահ ես, որ տուն ա եկել։ Հա, ուզում էր գար ձեր հետ խոսար։ Շուտ ա դուրս եկել, երկու ժամ առաջ։ Լավ, որ տեսնես, անպայման ինձ իմաց կտես։ Լավ։ Վախեցար, գույնը փոխավ։ Ես գնում եմ։ Ո՞ր ես գնում, աշխատանք տնոր ա սկսում։ Ես էլ չեմ աշխատում, ստեղ դուրս եմ գալիս։ Փախնում ես։ Կլինի քեզ բացատրություն չտամ։ Հա, իհարկե կլինի,
Ինձ պետք չի բացատրես, ինչի ես աշխատանքից դուրս եկել կամ հիմա ուր ես գնում։ Բայց դու հիմա ինձ կասես, ինչ ես Հայկին հանդիպել, ինչ նպատակով ու ով է քեզ այդ խելահեղ գաղափարը տվել։ Ու հույս ունեմ ոչ միայն ինձ կասես, լսում եմ։ Դու գիտես, որ մամդ քեզ ա փնտրում։ Հա։ Հանկարծ չասես, որ տունն եմ գնացել։ Ոչինչ, որ արդեն ասել եմ, ինչ ա եղել։ Լավ, ասել ես ոչինչ, մեկ այլ ոչ ման կարևոր չի։ Շող ինչ ա եղել։ Գոնե հետս շորեր վերցնեի, ոչ ման չունեմ հագնելու։ Շորերի մասին մի մտածի, շող կլինի, ասես տեսնեմ ինչ ա եղել։ Ինչ-որ միշտ, մաման ինձ խափում ա, չեմ ասկանում ես կան ժամանակ ինչի եմ իրան վստահել, ամեն ասածը սուտ ա, ու ես արդեն չգիտեմ ինչին հավատամ, ստիպված պետք ա ամեն ասածը ստուգեմ։ Հա, հասկանում եմ, որ մայրս ա ու չի կարելի մոր մասին տենց խոսալ։ Բայց ես ասում եմ, ինչ կա։ Շատ վատ ա, որ այսքան ուշ եմ հասկանում, որ պիտի ինքս լուծեմ իմ հարցերը ու հնարավորինս հեռու մնամ մորիցս։ Բայց ասում են, այն ինչ լինում ա, ճիշտ իրա ժամանակին ա լինում։ Պապ, ես գնում եմ։ Պապ, ես չգիտեմ ինչ ասեմ, միտքս էլ չի աշխատում, չգիտեմ ինչ ասեմ, այդ հեշտ լուծվող հարց չի, ուղղ թե ուշ Հայկին էլ ընտանելու, Արամին էլ ընդեղեն պահելու, որ ճիշտ չի ասել։ Հիմա ես քեզ ոչինչ չեմ կարող ասել։ Գոնե Հայկը տուն գա, գոնե մի բան ասեր։ Այդ տղեն ոչ մի բանի չի խրատում, ոչ իրա մասին ա մտածում, ոչ իրա կյանքի մասին, հիմա ոչ է գլուխը բարձին դնելու քնի, երբ աղբեր ընդեղ բանտում փակված է։ Բայց կարող ա Հայկը իրոք տեղյակ չի։ Չգիտեմ, չգիտեմ, հիմա որ դու ընդեղ ես գնալու, ինչ ես անելու, ինչ ես ասելու։ Պապա, ինչ անեմ, սենց նստեմ, ձեռքերս ծալեմ ու նստեմ, որ երեխեքս հերթով տնից գնում են, ինչ անեմ։ Չէ պապ, ես գնում եմ, գնամ տնամ ինչ եմ անում։ Եվ, ինչ ես հանդիպել Հայկին։ Ուզում էի լավություն անել քեզ։ Եթե տրամադրությունս մի քիչ լավը լիներ, կծիծաղայի։ Դե դու ծիծաղա, ես գնամ։ Լսելիկա, դու ասում էիր, որ ինձ շատ լավ ես ճանաչում, բայց պարզվում է, որ դու ինձ ընդհանրապես չես ճանաչում, որտև չգիտես, որ ես ապուշ չեմ, ես Վարդանի ծրագիրն ա, թե ես մեկը մենակով ես մտածել։ Չեմ հասկանում, ինչ ես ասում։ Կներես, որ առանց ասելու հանդիպել եմ, ուղղակի ուզում էի մի լավ բան անել քո համար, չնայած պետք ա մտածեի, որ սենց կվերաբերվես։ Ինչ ես գցել Հայկի գրպանը։ Ես մի վարկյան անգամ չեմ կասկածում, որ այդ դու ես արել։ Ուղղակի դու այնքան հիմար ես լիկա, որ չես հասկանում, որ Վարդանի ձեռքերում դարձել ես խաղալիք, ինչի համար, ինչ հույսով,
Դու ուղղակի չես հասկանում, որ այս ամեն ինչը բացահայտվելու է։ Ու դու մենակ ով ես պատասխան տալու։ Այդ քո կյանքում ոչ մի լավ բանի չի բերելու։ Ես հիմա չեմ եկել ստեղ, որ քեզ ասեմ, գնաս, ճիշտն ասես, ոչ էլ ուզում եմ ինչ-որ սրտաճմլիկ տեսարաններ խաղամ։ Ընդամենը, ուզում եմ քեզ նախորոք ասեմ ինչա լինելու, ու նայեմ են մարդու դեմքին, ով իմ հետ հաց հակիսել, ով իմ մոտ լացել եմ ենակությունից, այսօր իմ աղբոր գլխին ասարքում։ Նենց բան, որ կյանքի համար բավականին վատ հետևանքներ կարա ունենա։ Այս արդեն նորություն էր, երբ Վանից ախպերը դարձավ այդքան կարևոր քո համար։ Հիմա բերանից չեմ խփում, ընդհանրապես մի պատճառով։ Գիտես ինչ պատճառով? Որտև գիտեմ, որ դու ապուշ ես ու չես մտածում խոսալուց առաջ։ Նա էլիկա, կամ դու ես անում առաջին քայլը, գնում ես ու խոստովանում ես, որ դու ես գցել գրպանում այն ինչ որ գցել ես, ու ասում ես, թե ով է այդ սցենարը գրել, կամ երբ որ ես ամեն ինչը բացահայտվի, այդ սցենար գրողը շատ սիրուն դուրս է գալու ես խաղից, ու դու մենակ ես պատասխան տալու։ Այսքան բան լիկա։ Ես Արամի համար եմ ստեղ։ Վարդը ստեղ է։ Չէ, ստեղ չէ։ Դավուտ, հիմա քեզ ոչ մի ոչ մի բան չի ասելու։ Անիմաստ սպասում ես։ Ապրես ինֆորմացիայի համար։ Բայց ոչինչ, ես կսպասեմ։ Շտապելու բան չունեմ։ Անուշ, մոռացել էի քեզ ասել, ռոբներ եկել այսօր։ Ռոբա։ Եկավ, ուզում էր քեզ տեսներ, մի քիչ սպասեց ու գնաց։ Բա ինչ էր ասում, հո բան չէր պատահել, բա ինչ չզանգեցիր։ Դե ինքը չուզեց, որ զանգեմ։ Ինձ թվում է, որ ավելի շատ եկել էր խոսելու համար, ուզում էր սիրտը թեթևացներ։ Անուշ, ես վստահ եմ, որ չեմ սխալվել։ Ինքը անհանգստանում է քո համար, քո հիվանդությունից էր հարցեր տալիս։ Ճիշտ է, հիմա իր մտքերը մի քիչ խառն են, ու այդ բնական է, բայց վստահ եմ, որ ինքը ուզում է քեզ ճանաչի։ Ինքը քեզ չի կարող միանգամից ընդունել, բայց իր սիրտը ցավում է, այդ հաստատ։ Ինքան շնորհակալ եմ քեզանից։ Ինքան կարևոր էր ինձ համար այդ հանդիպումը, ու ես գիտեմ, որ դու էիր կազմակերպել դա։ Անկախ նրանից, թե դա ինչ ավարտ կունենա, ոնց ինքը ինձ կվերաբերվի, ես այնքան ուրախ եմ, այնքան բան է փոխվել իմ կյանքում, ու ես քեզանից շատ շնորհակալ եմ։ Իրականում դու ոսկի սիրտ ունես, ու չի կարող քո կյանքում ինչ-որ բան վատ լինի, անհնար է։ Կտեսնես, Արամը կզանգի, ամեն ինչ լավ կլինի։ Ես վստահ եմ, որ Աստված կանեմ պես, որ դու սիրով ամուսնանաս։
Սիրես ու սիրվես, դու դրան ես արժանի։ Մի մտածի կտեսնես, որ շատ լավ է լինելու։ Շատ եմ քեզ սիրում։ Ես երբ է եկել, կարող է ինչ-որ բան է լսել։ Շող, հիմա ինչ ես անելու։ Անելու եմ են ինչ պետք է մամայի հետ անեի, ուղղակի արդեն մենակ։ Շող, ես շատ եմ ուզում քեզ օգնեմ։ Ու ուզում եմ, որ դու երջանիկ լինես, բայց այն ինչը դու մտածել ես, այդ այդքան էլ լավ բան չի։ Ու ինձ չի թվում, որ այդ քեզ ուրախացնելու է։ Սխալվում ես։ Դու հասկանում ես, որ եթե Արամ այդ աղջկան է սիրում… Ինձ կսիրի։ Կսիրի։ Որովհետև ես ավելի արժանի եմ, քան Վարդը։ Հողեր, ես ինչ ես դարձել։ Ինչ եմ դարձել։ Ես ընդամենը պայքարում եմ իմ սիրո համար, որովհետև արժանի եմ։ Այդ անում է յուրաքանչյուր սիրող մարդ։ Դու ինձ մեղադրում ես։ Քեզ թվում է նստելու եմ նայեմ, թե Արամն ու Վարդը ինչ երջանիկ են։ Ու բոլորը թքած ունեն իմ զգացմունքների վրա։ Քո կարծիքով դա արդար է։ Ես տենց չեմ կարծում։ Ու ամեն ինչ կանեմ, որ Արամի հետ լինեմ։ Իսկ Ռոզին թող մենակ մնա։ Որովհետև ինձ խաբել չի կարելի։ Ես դա չեմ ների։ Սիրելը արդարացում չի, Շողեր։ Սիրելը արդարացում է։ Սիրելը միակ ռեալ արդարացումն է։ Հարմար է խոսենք։ Քո տուն եմ գալիս։ Հա՞։ Մի 5 րոպեից կհաստեմ։ Լավ դա։ Երևի գիտես ինչի համար եմ ուզում գամ։ Դե… Կգամ կխոսենք։ Ոչ մի բան չկա, մարդ դուրս չի եկել։ Չէ, քննի չմատնա։ Մի քանի անգամ հարցրեցի, ասացին, որ արձակնության է։ Պետք է սպասենք։ Լավ։ Մամ, ես ամեն ինչ անելու եմ, որ պարզվի ով այս ամնիչ հեղինակը։ Ես չեմ թողել, որ Արամը մնա ստեղ։ Լսում ես, մամ։ Ու ինչ կանես, կգնաս։ Հա, կգնամ։ Հայք, դու հասկանում ես, ինչ ես խոսում։ Ինձ համար ինչ տարբերություն, դու թե Արամը։ Մամ, կարող ես համար ոչ մի տարբերություն, բայց դա իմը չի։ Ես չգիտեմ այդ ինչա ու ոնց է հայտնվել։ Ու անկախ նրանից, մենք կիմանանք ով է հեղինակը, թե չէ, Արամը ստեղ չի մնալու, մամ։ Հայք, խնդրում, մի խոսա, ոչ մի բան մի խոսա հիմա։ Մամ, ինչի զանգերս չես պատասխանում։ Յա, լուրջ։ Չէ իմացել, որ ամուսնացել ենք։ Ես լուրջ եմ խոսում։ Ես էլ։ Հարմար չի չեմ պատասխանում։ Բա որ ես բռնվեմ։ Ինչ թեմայով։ Լրջացի, Ելենան էր եկել,
Ասաց, որ ես եմ արելու, եթե ինձ ասա, ուրեմն ուրիշ տեղ էլ կասի։ Ու։ Նա թե հանգստացի աղջիկ ջան, այս իմ աշխատավայրն է։ Քեզ նորմալ պահի։ Դու ես ինձ տվել։ Ինչն եմ ես քեզ տվել։ Հը։ Դու ոնոսուն ես։ Մի հատ քուշկի արի։ Դու ունես վատ մարդ ես, որ ընկեր ու տախպոր գլխին նենց բան սարքեցիր, որ սկի թշնամին թշնամուն չի անի։ Ու կգնաց ինքդ էլ պատասխանը կտաս։ Ու ինչի դու ինձ չես ճանաչում, եղա՞վ։ Ես քո անունն էլ եմ։ Ահա։ Չմոռանաց հռոմի պապի անունն էլ տաս։ Դե ես վստահ եմ, որ այդ լիկանա է ունել Վարդանի հետ։ Դրա համար Արամը պետք է ասի, որ այդ հագուստը իրանը չի, որ Հայկն է հանդիպել լիկայի հետ։ Կխոսես հետա։ Այդ իմ պատճառով էր, չնայած եթե իմ պատճառով էլ չլիներ։ Հասկանում եմ։ Դե կխոսես, հա։ Կփորձեմ կիմանամ ով այդ գործով զբաղվում ու կփորձեմ մտնել մոտը։ Աշոտ, ես քեզ վստահում եմ նենց ոնց որ ինքս ինձ, դրա համար եմ քո հետ բաց խոսում։ Ուղղակի խոսի Արամի հետ ու ոնց որ ինձ էիր ասում, ասա, որ Հայկի հետքերով պետք է գնան, որովհետև Հայկն է հենց հանդիպել լիկային։ Ես գիտեմ, որ դու ինչ ատես վստահում, բայց պետք է Արամն էլ ինձ վստահի ու անի նենց, ոնց որ ես կասեմ։ Դե, ինքը քեզ չվստահելու առիթ չունի։ Ունի։ Այսինքն։ Հետո այդ ամեն ինչը կբացատրի։ Բաժին ես գնում։ Աշոտ, ես քեզ խնդրում եմ։ Մի խնդրի, ասեցի կզանգեմ։ Մեքենան ձեր բակում եմ թողում։ Ասա, որ նորությունն ես խնդրում եմ։ Պողմեն ու երևի վաղը արդեն մեղադրանք առաջադրին։ Ոնց։ Չէ։ Ռոզի բա ուրիշ ինչ է իր ուզում։ Հասկանում ես ինչ լուրջ բան է աղել։ Քեզ թվում է շուտ բաց են թողնելու։ Ուղղակի հույս ունենանք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Քեզնից խնդրում եմ, հանգստացի, Ռոզ։ Հանգստացի։ Կարծիքով պետք է մոռանանք մեր անձնական տարաձայնությունները ու թողես, որ ես քեզ օգնեմ։ Ես արդեն խոսել եմ։ Դու խոսել ես քննիչի հետ։ Ես քո փաստաբանն եմ։ Դու իմ փաստաբանը չես։ Ոչ մի բան չի խանգարում, որ լինեմ։ Խանգարում է։ Ես հրաժարվում եմ։ Ուրիշ։ Ես հանուն Ելենայի մոռացել եմ այն ինչ եղել է։ Ու իմ կարծիքով դու էլ պատճառներ ունես, որ հանուն դրա կմոռանաս այդ ամեն ինչը։ Դրա համար թող քեզ օգնեմ։ Ելենան ասաց, որ այդ հագուստը քոնը չի եղել։ Ու մենք գիտենք մոտավոր ով այդ ամեն ինչը կազմակերպել։ Դրա համար հիմա դու պետք է ստեղից դուրս գաս։ Հայկը գա ու ամեն ինչ ճիշտ լինի, մենք հետո իրեն կօգնենք։ Ելենա սխալ ասել։ Սխալ չի ասել։ Սխալ ասել։ Այդ իմնա ու թեման փակ արդեն։
Իսկ հիմա եթե ուրիշ բան չունես ինձ ասելու, ես ուրիշ փաստաբանի հետ եմ աշխատելու։ Դու ամի բան էլ։ Ես իմ կյանքում միշտ իմ արածների ու ասացների համար կարողանում եմ պատասխան տալ։ Ես լակոտությունների սովոր չեմ։ Այն ինչ որ շողերը քեզ պատմելա կամ այն ինչ որ դու գիտես, դա իր հորինածն է։ Ընդհանրապես։ Ճիշտ է, ես սովոր չեմ աղջիկների հետևից իրանց մասին խոսել, հատկապես ուրիշ մարդու մոտ։ Բայց հիմա կասեմ, ու չեմ ասում նրա համար, որ դու կարծիքդ փոխես իմ մասին։ Ասում եմ նրա համար, որ գնաս շողերի հետ խոսես ու իրան ամեն ինչ բացատրես, վարդից էլ ներողություն խնդրես։ Այդ աղջիկը մենակ ձեզ ունի ես քաղաքում, ես չեմ ուզում դուք թշնամի դառնաք։ Հասկանում ես, չէ՞։ Գնա շողերի հետ խոսա, բացատրի իրան, վարդից էլ ներողություն խնդրի։ Ամոթ բան չկա, հավատա, աղբերն ես, չէ՞։ Ինչ եղավ? Ոչ մի բան, ոչ խոսումը, ոչ է ուզումը լսի։ Վանյանին կխնդրեմ վաղը կմտնի մոտը։ Լավ։ Հավատը Վանյանը ավելին կանի, քան ես։ Եղավ, դու լավ ես? Չգիտեմ, մեկ լավ եմ, մեկ լավ չեմ, բայց կանցնի։ Ես այսօր մեքենայիս հետևից չեմ գա, վաղը ինդին քո մոտ կլինեմ, լավ։ Չնեղվես, դե բարի գիշեր։ Շնորհակալ եմ։ Ինչի համար որ կամ։ Բարի գիշեր։ Ինչ է եղել։ Կտանես ինձ տուն, Վանյան։ Հա, ոնց չեմ տանել, լավ չես զգում։ Այդքան էլ չէ, քեզ մի խնդրանք ունեմ, Արամի գործով դու կզբաղվես։ Վեր կաց, ճամփին քննարկենք։ Չես հասնում։ Ել։ Ինչ ա եղել։ Դու վարում ես։ Ինչ։ Մեքենա վարում ես։ Հա, ինչի։ Մեքենաս չնես բանալիները մոտսա, մոտսա չէ։ Աշոտ, ինչ ա եղել։ Ես վատ եմ, ես իսկականից շատ վատ եմ։ Կուզես գամ։ Կգաս։ Հա, իհարկե կգամ։ Դե, արի զանգի իջնեմ, արի խնդրում եմ։
Գալիս եմ։ Ուր ես գնում սենց շուտ։ Վարդի մոտ։ Ու ինչի համար։ Դե ուզում եմ հաշտվենք, խղճիս չի նստել։ Այսինքն ուզում ես գնաս ասես Արիարամին երկու մասի բաժանենք։ Չէ, ուզում եմ ուղակի մոտ ես պահեմ։ Մամայից սովորած միակ լավ բանն է դա, որ թշնամուտ պետք է միշտ կողքդ պահես։ Սովա